Եթե հանդուրժողական երկիր է, այն երկիր է, որը ջուղայում հազարավոր խաչքարեր է ոչինչ ասնում, կասնահարում է հայս պահին, այնուհետև այդ կասնահարողին հերոսացնում է և իր հարևանին համարում է, ասիկին հայ ժողովրդին համարում է Ադրբեջանի թիվ մեկ թշնամին, ապա հանդուրժողականության մասին քաղաքակիրթ աշխարհի և Ադրբեջանի ղեկավարության ընկալումները տարբեր են։ Բայց մի բան պետք է ասեմ, որ երկրորդ աշխարհամարտից առաջ էլ Ադոլֆ Հիտլերը, ավելի ճիշտ 1928 թվականին, Հիտլերը իր ղեկավարած շարժումը անվանում էր քրիստոնեական։ Բայց մենք տեսանք, այդ չակերտավոր քրիստոնեական շարժումը ամենամեծ աղետներ 20-րդ դարի համար։ Ինչքան Հիտլերի ղեկավարած շարժումը էր քրիստոնեական, ինչքան Հիտլերի ղեկավարած շարժումը էր քրիստոնեական, ինչու՞ այնքան էր այսօրվա Ադրբեջանի իշխանությունն է հանդուրժողական։ Այդքան։ Պան Շահմազան, Քարյակը գիտեք, որ արդեն դաշնական։ Քարյակով, ի՞նչ Քարյակ։ Ոչ իշխանական 4 ուժեր, արդեն գիտեք, որ դաշնական որոշում են կայացել կառավարության ամուսնացուն հայտնել ապրիլի 28-ին, նախ Բայց ես Քարյակից մի հելը որ միայն հակից եմ լսել։ Չէ, վերջնական որոշման համաձայնությունը Իսկ այդ որոշման մասին մնացած հուսալությունները բարձրաձայնել են։ Ունակ Բալկավաճ Հայաստանից լսել է կամ դաշնակցունից։ Ունակ ես դաշնակցունից չեմ լսել։ Այսինքն կարծում եք որ Դուք հարց ես ասեմ իմը, հետո դուք կպատասխանեք։ Ես բացի հայ ազգային կոնգրեսի խմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանից ուղի խոսք այլ հայտարարություն, որ նրանք պետք է պահանջեն ամսի 28-ին կառավարության հրաժարականը չեմ լսել։ Հերքում էլ չեմ լսել։ Դե Եթե Բարգավաճի, Հովիդայի և ժառանգության առումից արդեն Լևոն Զուրաբյանն է հանդես գալիս, դա իրենց խնդիրն է, բայց պատրաստ եմ լսելու հիմա ձեր հարցը և կմեկնաբանեմ։ Ուզում եմ իմանալ այս թեման քննարկվել է նիստում այսօր, թե ոչ, ինչ է մտադիր անել։ Նախ այդ թեման չի քննարկվել մեր նիստում, որովհետև քաղաքական մեծամասնությունը, ինչպես բոլոր երկրներում, այդպես էլ Հայաստանի Հանրապետությունում ինքն է իր օրակարգը մշակում։ Սա մեկ, երկրորդը Բոլորիս էլ հայտնի է, որ քաղաքականությունը ինքը հնարավորինի արվեստ է։ Այսինքն քաղաքական ուժերը պետք է ձգտեն անել այն, ինչ որ հնարավոր է։ Իսկ քաղաքական փոքրամասնությունը ցանկացած երկրում չի կարող կառավարություն փոխել եւ վերանշանակել։ Որովհետեւ եթե քաղաքական փոքրամասնությունը փոխի, նշանակի կամ վերանշանակի նոր կառավարություններ, դա կլինի ընդհանրին անդիմություն, իշխանություն։ Անդիմությունը Բոլոր քաղաքակիրթ երկրներում, այդ թվում նաև Հայաստանում, դրա համար է դիմումը, որ ինքը փոքրամասնություն է, եւ պարլամենտում չի կարող անվստահություն հայտնել եւ դրանից հետո փոխել կառավարությանը։ Սա քաղաքական բլեֆ է ընդամենը։ Դժգոհությունները, ակցիաները, դրանք բնական երևույթ են բոլոր երկրների համար, բայց բոլոր ժողովրդավարական երկրներում կառավարություն փոխելու, նոր կառավարություն նշանակելու մենաշնորը Դա այն քաղաքական ուժերինն է, ովքեր հանրության կողմից ստացել են վստահության քվե, այսինքն մեծամասնություն։ Այսօրվա Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի պատկերը հետևյալն է. կոալիցիան իդեմս հանրապետական կուսակցության եւ օրինազեկի կուսակցության մեծամասնություն են։ Եվ կոալիցիան նախագահ Սարգսյանի գլխավորությամբ իրենք են որոշում ինչպիսի քաղաքական ծրագիր իրականացնեն, ինչպիսի կառավարության կազմով։ Ոստի ընդդիմությունը եւ այլ ընտրանքը մեծ ցանկության դեպքում էլ նման հնարավորություն չունեն։ Դրա համար ասեցի, որ քաղաքականությունը հնարավորինի արվեստ է եւ դրանց ցանկությունը անհնար է այդ պատճառով։ Պաշտոն Ավելի ասում են, որ Գրեգորներ կփոխվեն հանրապետականից, որ այսպես ասած իրենց բարերով ֆարմետավազք կսկսվի, որ հանրապետական միշակ պատգամավորներ կսատարեն իրենց։ Նման բան չի լինի։ Նախ ես կոռեկտ չեմ համարում գործընկեր պատգամավորների նկատմամբ նման ոչ կոռեկտ ձևակերպումները ին որոշ գործընկերների կողմից ընդդիմադիր, ինչը նշանակում առնետավազք։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետական Կուսակցության յուրաքանչյուր պատգամավոր հարգանք է տածում յուրաքանչյուր ընդդիմադիր պատգամավորի նկատմամբ։ Եվ նույնը պարտավոր ենք ակնկալել նաև մեր ընդդիմադիր գործընկերներից։ Կարծում եմ, որ ազգային ժողովի ցանկացած պատգամավոր եւ ցանկացած քաղաքական գործիչ իր հայտարարությունները անելուց առաջ
պետք է չանցնի կորեկտության սահմանը։ Սա մեկ։ Եվ երկրորդը, եթե բեկորների փոխվելու մասին խոսենք, ապա եթե տեսականորեն իրանք 3-4 կամ 10 պատգամավորի հույս ունեն, մենք նույնիսկ կարող ենք 20-30 պատգամավորների հույս ունենալ այլ դաշտից։ Դրա համար բերեք չմրցակցենք։ Ես ասեցի արդեն։ Այլ դաշտից բայց ովքեր են։ Ես տեսական պատասխան տվեցի։ Ուժեղը շատ միահամուռ է եւ իշխանության խնդիրն է մեր սիրելի հասարակության խնդիրները լուծել։ Այսօր մեր հասարակության առջև կանգնած են բազմաթիվ խնդիրներ, սոցիալականից սկսած։ Եվ մեր խնդիրը պետք է լինի ոչ թե իշխանա կռիվ իրականացնելը, մեր խնդիրը պետք է լինի քաղաքական ծրագիր ներկայացնելը, որպեսզի մեր սիրելի ժողովրդի մատից փուշ անենք։ Ես չեմ լսել որևէ առաջարկ, որևէ ծրագիր, ոչ բյուջեի քննարկման ժամանակ, ոչ կառավարության ծրագրի ժամանակ։ Քննադատելը նորմալ է, երբ որ դու առաջարկություններ ունես։ Իսկ ցանկություններով առաջնորդվելը, հետո դուք ասում եք բեկորներ փոկել, կոնկրետ ես ևս մեկ անգամ պետք է ասեմ, եթե ՀԱԿ-ը խոսում է ամբողջական իշխանապողության մասին, ապա բարգավաճ Հայաստան կուսակցությունից նման հայտարարություն չեմ լսել, ավելին նախկինում նրանց ղեկավարը ասել է, որ բարգավաճ Հայաստանը չի կարող ներել ընդդիմություն։ Այսօր նրանց կուսակցության առանցքային դեմքերից մեկը, ով որ մասնակցում է այդ ձեր նշած քարյակի հանդիպումներին, նշել է, որ ամբողջական իշխանապողության և հրաժարականի հարց չկա, իսկ Հայ Հեղափոխական Դաշնակցության հարգարժան իմ գործընկեր Աղվան Վարդանյանն էր, նշել է, որ ոչ ամբողջական իշխանապողության խնդիր կա, ոչ էլ նախագահի հրաժարականի հարց։ Ձեր ունենք իրավիճակը մնալով, որ այսօր Ամերիկայի դեսպանը հնչեցրեց միջնադարձում, դա ախտոստանք են հայտնում Հայաստանի դիրք որոշման հետկապված, նաև այսօր Ուկրաինայում հնչել են կոչել, հետ կանչել դեսպանների Հայաստանի դիրք Կուսակցության գործադիր մամլի նիստում նման անադարձ չի եղել, պարզապես նշեմ, որ Հայաստանի Հանրապետությունը մշտապես ժողովրդների ինքնորոշման իրավունքի ազատ կամ արտահայտման կողմնակից է եղել։ Թերևս համապատասխանում եմ այսքանով։ Եթե պարզ չի, ևս մեկ անգամ ասեմ, Հայաստանի Հանրապետությունը մշտապես եղել է ժողովուրդների ինքնորոշման իրավունքի ազատ կամ արտահայտման կողմնակից։ Ես պատասխանեցի արդեն։ Մեր դիրքորոշումը։ Ես ուժերները երբեք չեն խանգարում։ Ուժերները նախաձեռնում են բարեփոխումներ։ Սա մեկ։ Երկրորդը, մենք չենք կարող խանգարել մի գործընթաց, որը մենք ողջունում ենք։ Եթե ուշադիր հետևել եք հանրապետականների և մասնավորապես նաև իմ հայտարարություններին, ձեր նշած քարյակի գործունեության վերաբերյալ, ապա ես մեկ անգամ չէ, որ նշել եմ, որ մենք դրական ենք վերաբերում ցանկացած կոնսոլիդացիայի։ Մենք դրական ենք վերաբերում, որ քաղաքական ընդդիմությունը, 3 ընդդիմադիր ուժերը և այլ ընտրանքը կարող են համախմբվել որոշակի ծրագրերի շուրջ, որովհետև ամբողջ աշխարհը գնում է կուսակցությունների փոշորացման ճանապարհով, մի բևեռ գոնե պարզ է հանրապետականը և իր դաշնակիցները, եթե այսպես կարելի ասել, և չի բացառում, որ հաջորդ պարլամենտում միգուցե նրանք այս կամ այն քաղաքական ուժի շուրջ համախմբեն և դառնան մեկ խմբակցություն, մեկ դաշինք, մենք ողջունում ենք, մենք ինչի պետք է խանգարենք։ Համենայն դեպս բոլոր առողջ մտածող և դատող մարդկանց համար մի բան ակնհայտ է, որ հանրապետականը երբեք չի գնում իր քաղաքական օպոնենտների խանգարելու ճանապարհով։ Մենք շահագրգռված ենք և շատ ուրախ կլինենք, որ մեր երկրում ձևավորվի առողջ գաղափարական կառուցողական ընդդիմություն։ Կստացվի թե չէ, քայլը իրենք պետք է կատարեն, և մենք բոլորս կտեսնենք։ Ընտրությունները սրարի հետևում չեն, 2017-ին կտեսնենք։